թվականի հոկտեմբերի։ Երբ որ Ռուսաստանում տեղի ունեցավ պետական հեղաշրջման փորձ, Թուրքիայում տեղի ունենում անվտանգության խորհրդի նիստ, որտեղ Թուրքիայի այն ժամանակվա վարչապետ Թանսմի Չիլլերը հայտարարում է, որ Խազբուլատովի իշխանության գալու դեպքում, եթե Ելցինին հաղթում, Թուրքիան մեջբերում է չափավոր հարվածքը հասցնի Հայաստանին։ Այդ չափավորը մենք չգիտենք, ատոմականին կհարվածեին, լեննականին կհարվածեին, Երևանին կհարվածեին, Նալապերտու թե Երևանի տեսնեն։ Եվ միայն Ելցինյան ուժերի հաղթանակը ձերբազատեց մեզ նոր հայ-թուրքական պատերազմից։ Ավելի, հոկտեմբերի 5-ին 93 թվականին նախագահ Տեր Պետրոսյանը հայ-թուրքական սահմանին համար մեկ անվտանգության խորհրդի նիստ հրավիրեց և անվտանգության խորհրդի որոշմամբ համար մեկ տրվեց ամենաբարձր ռազմական պատրաստությունը։ Գալու մեր օրը 2020 թվականին ում բայրակտարներն է սպանել մի երեխաների։ Այո, մակունցածը չեմ կարծում, որ իրանք կներգրավեն։ Երկու տարի շարունակ այդ մարդը ծոկորդ էր ճղում էր, ասում էր արա, հերիք ասեք ու սպիտական էիք, հերիքա նախկին նախագաներու գեներալներ բռնեք, հերիքա հանրապետականների տները խուզարկություն ուղարկեք, Ալիևն ու Էրդողանը բացում արդեն երկու պատ չքերթ են արել, իրենք հատել համատեղ զորավարժություն, բայց ոչ, իրա համար սպառնալիքը մենք ենք, ոչ թե Ադրբեջանի Թուրքիան։ Եվ ինչ եղավ, 22-20 թվականի պատերազմ եղավ Հրանտ ջան, որի արդյունքում Թուրքիան ուղիղ ուներ կոնկրետ կառավարում։ Չկա Ադրբեջան առանձին պետություն, Ադրբեջան պետության հայրը Էյդար Ալիևը, ասել է, չէ, մեկ ազգ, երկու պետություն։ Ու այսօր դու ուզում ես սպառնալիք համարել Ռուսաստանին, ոչ թե Թուրքիային ու Ադրբեջանին։ Եթե այս աշխարհի ես ընկամի պետություն, որը Ադրբեջանի բոլոր հակահայկական, ֆաշիստական քայլերին արտարածում է եւ օժանդակում է, դա Թուրքիան է։ Այդ մարդիկ չեն էլ հարցնում։ Չավուշօրուն ասում էր, Օսմանցի Թուրքը մինչև վերջի մարդը կզովի Ադրբեջանցի Թուրքի համար։ Դե դուք լոլոնույն հավատացիք, ախր նույն Նիկոլը չէ պատերազմի ժամանակ ասում 20 թվականին Աշկանը, որ Թուրքիան եկել է տարածաշրջան ավարտին հասցնելու հայոց ցեղասպանությունը։ Այո, բա ոնց էլ որ 20 թվականի Աշկանը Թուրքիան եկել էր ավարտին հարցնելու հայոց ցեղասպանությունը, այսօր Թուրքիայից դրական հաստատություն են ստանում։ Թուրքիայի պլաններին բանակոծվել։ Հա, բանակոծվել Թուրքիայի պլաններին։ Չէ։ Նիկոլի պլաններին մա ոնց էլ փոխվել։ Գոնե հրապարակային մակարդակով։ Հասկանում եք, ես աշխարհում պատմաբան եմ, էլի շատ եմ ուսումնասիրել քարտակը, ես չեմ տեսել մի երկրի ղեկավար, որը հայտարարի, որի ապետությունը կադաստրի վկայական չունի։ Սա գժանոց էլ չէ, սա չգիտեմ ինչա։ Դու պատկերացնում ես, գցեն մի պետքով ասել, Վրաստանը կանի ասել, ես կադաստրի վկայական չունեմ։ Կամ մեր կադաստրի վկայական պետք Թուրքիան է տալ։ Ես չեմ տեսել մի պետության ղեկավար, որը առանց դելիմիտացիայի, դեմարկացիայի հայտարարել, որ Գորիս Քապան ճանապարհի 21 կիլոմետրը դա ադրբեջանական է։ Կամ GPS-ով երբ բան տարածներ տա։ Ես չեմ տեսել մի պետության ղեկավար, որի պետության վրա հարձակվեն, ինքը ասի, ովսեմ նա 30% համար պատերազմ չեմ անելու։ Ասում է, ռուսների հապկը չեկա մեզ օգնեց։ Դու հորոքումն է չկանվի բա, եթե դու 41-42 կիլոմետր Հայաստանի վրա հարձակվում է Ադրբեջանը, դու դիտորդ ես 21 թվականի մայիսին, սերվը չի 30% համար, եթե դու չես ուզում կրվես, օտարը պետի գա քո համար կրվի, եթե 23 թվականի սեպտեմբերին
Ադրբեջանը հարձակում է Արցախի վրա, ցեղասպանում է Կոկուրեին ու եղբայրներին։ Դու մտնում ես ուղիղ, եթե խրող ասեմ, Հայաստանը չի ներքաշվելու պատերազմի մեջ, ուզում ես ռուսերը գան քեզ օգնի։ Եթե պետք է մեր տեղը սաղ Պուտինն անի, էլ չի քեզ ընտրել վարչապետ։ Էնա կգնա Պուտինին վարչապետ կընտրեն, կամ Մակրոնին, կամ չգիտեմ, Շոլցին, կամ Էրդողանին, որը կոնսերտովա երևի, կամ Ալիևին, որն ավելի վատ է։ Եթե մեր ժողովրդի պետության անվտանգային սաղ խնդիրները պետք է անի, թեկուզ դաշնակից պետությունը։ Բայց ես պրեմիա ստանում, ես պատավատում անցնում, ես բյուջեն ու գնում ներկայացնում։ Այնա Պուտինը կամ Մակրոնը կամ Էրդողանը մեկին ուղարկեն, ինքը կներկայացնի։ Ֆինանսին դպավորությամբ ինքը արգնացել քաղաքական առումով ուղարկված է թուրք-ադրբեջանական, նատոական, չգիտեմ, արգնացել հակահայկական ուժերի կողմից։ Դուք տեսել եք, մի տեսեք, եթե դուք տեսել եք մի պետության ղեկավար, որը 3 տարի առաջ ասի Արցախը Հայաստանն է եւ վերջ, կամ իր տարածքից մնացած հայկականը, հետո փոխի կարծիքը։ Տեսեք, ժողով 74 թվականից Կիպրոսը հյուսիսային հատված է, 38% է օկուպացված է Թուրքիայի կողմից։ Դուք որևէ Կիպրոսի որևէ նախագահից 74-ից մինչև 2023-ը արգվազն 10-ից ավելի նախագահ են փոխել այդ մարդիկ։ Այդ 10-ից որևէ մեկը ոչ միայն ուղիղ, այլ նաև նանյոքով էլ չի ասել, որ ինքը ճանաչում է Կիպրոսի թուրքական այսպես կոչված հանրապետությունը։ Երկրորդ օրինակը բերեմ։ Ամբողջ արևմուտքը ճնշում է Սերբիայի նախագահ Վուչիչին, որ ճանաչի Կոսովոյի անկախությունը։ Որը Վուչիչին ճանաչում։ Երրորդը, Ռուսաստանի նման հզոր երկիրը Հարավային Օսիայի ու Աբխազիայի հետ մեջքին կանգնածը մեր հարևան Վրաստանը չի ճանաչում։ Օսեթիան և Աբխազիան անկախ, ասպես են տարածքը ախպել, դուք օկուպացրել եք։ Արաբ աշխարհը ես մենակ Նիկոլն է, որ համաձայն է ծիրա հայրենիքը հանձնել, ճանաչել Ադրբեջանի մաս։ Հիմա էլ կանգնում ամենք Լևոնն է, մեղավոր, մենք նա մեղավոր, մենք նա մեղավոր, ասում եմ, սենց նոր գնա կհասնի կասի բանն ամեն, այն Ադամ ու Եվան այն մեղավոր, որ են արգել վասպտուղը կերան։ Դա մանուշակ մանկապարտեզը չի կարելի, չէ։ Սա պետությունն է, թե չէ։ Մենք ողբերգության մեջ ենք ձերսավոր տանում։ Իսկ եթե որ կանոնը կազմել Ֆրանսիա մեզ այսքան զենք կտային, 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 կտա։ Եվրամիությունը եւ նույնիսկ հարգարժան Ֆրանսիան եւ իր հարգարժան նախագահը զենք տվող են, անվտանգության խնդիր լուծող են, Թուրքիայի դեմ սպարտալիքը կանգնացնող են, Թուրքիայից թուրքական, թող Կիպրոսը 38%-ը ազատեն թուրքական օկուպացիայից։ Եվրամիությունը ստի իր անդամ Կիպրոսի հանրապետության անվտանգությունը չի կարող ապահովի։ Եվրամիությունը նույնիսկ Կիպրոսը, որը ԵՄ անդամ է, դրա 30%-ի օկուպացիան չի կարողանում դադարեցնել։ Պետք է գա Հայաստանի 240 կիլոմետրի օկուպացիան դադարեցնի, կամ թուրքական սպառնալիքի ժամանակ արևմտյան միած զինվոր կամ զենք գալու մեզ օգնի։ Ինչքան 100 տարի առաջ արևմտյան զինվորներն եկան մեզ օգնեցին, այնքան էլ հիմա են գալու։ Իրազմուտ մենակ լավ կենացները, չտեստված, ժանուց, ոնց որ 100 տարի առաջ, Վուդրովիսոն իրավարար վճիռը, Սևրի պայմանագիրը, ծովիցով Հայաստանը, լավ ասում եմ, դա դեպի ախպեր։ Ոնց որ սա գիտես ինչի անումա, ոնց որ հիմա ընդեմ 35 նոր հասկերա շննի, մերնում է էլի արդեն, դու նույնիսկ ջուր չեն տալի, բայց ինչ կգասի, ախպերս, խորոված կուտես, բայց երեքամ ասի, խորոված ու լավ բան է, չէ, մի քիչ դիմացին երկու ամսից խորոված կբերեն։ Հասկանում եք, չկա, մենք պետք է հասկանանք ինչ ենք ուզում։ Մեր նպատակը ազգային պետության վերականգնումն է։ Ազգային պետության վերականգնումը լինելու է մի քանի ճանապարհով, մի քանի հնարավորություն, հարցերը առաջին, սա ամենաբարդագույնն է։ Աշխատել հասարակության հետ, որպեսզի հասարակությունը չհավատա այս ազգակործան պատուհանների արդարացումներին։ Որ չասեմ, դե տված էր արդեն, դե էլ չարիք, ինչ արիքսին, ջեբս էլ բանել։
չի կարելի համակեցել ժողովուրդ, չա։ Այս մարդը պատերազմ բերող է, խաղ ինքը ինչ ասել է, թարս է եղել։ 44-ը ասին հաղթելու ենք վերին պարտություն։ Ասեց Արցախը Հայաստանը եւ վերջ, բերեց Արցախը Ադրբեջանը եւ վերջ։ Ասեց Սիո եւ Թավշա հեղափոխություն, բերեց վենդետա եւ ատելություն։ Ասեց երջանկություն, բերեց սերդենտեր եւ դանդաղներ։ Ասեց կախարդական փայտիկ ունեմ, չգիտեմ, այդ կախարդական փայտիկով Արցախը տվեց։ Նոր զոհեր բերեց։ Կամ իշխանության խաշմերը, կամ դիժ է։ Իշխանության խաշմերը։ Դու գիտեք, որ դա Քյասին Ղարաբեկի Փաշայի երազանքն է եղել։ Ալեքսանդրիապոլի պայմանագրի ժամանակ թուրքերը պահանջը դրել և ստացել են Թուրքիա Նախիջևանով Ադրբեջանի հետ կապը։ Պահանջներից մեկը դա է եղել։ Թուրքիայի նախկին նախագահ Սուլեյման Դեմիրելը Սյունիքի հետ փոքր հատվածը, որը կտրում է Թուրքիա Նախիջևանը բանից, Ադրբեջանի արևմտյան գավառներից, կոչվում է անիծյալ սեր։ Թե դա զերազանքն է թուրքական աշխարհի միավորմանը, դադարձը հայկական խաշմերուկ։ Եվ ամենակարևոր բանն եմ ուզում ասել, արդեմազմ բլի տգետ լինել, չհասկանալ, որ աշխարհը դնում է ռեգիոնալացման։ Իհարկե Միացյալ Նահանգները աշխարհի ամենազոր երկրությունն են, ես չեմ վիճում, բայց Միացյալ Նահանգները ամենուր չի, որ ամենազորն է, իհարկե Ֆրանսիան ազոր երկիր է, բայց Ֆրանսիան Աֆրիկայից է դուրս գալիս, Միացյալ Նահանգներն էլ Աֆղանստանից, դուրս չեկա, ռեգիոններով է բաժան, այս հարավային Կովկասի ռեգիոնում կա երեք ուժեղ խաղացու, դա Իրան, դա Թուրքիա և Ռուսաստան։ Երեք էլ հայտարարել են, և նույնիսկ Իրանի նախագահ Ռայիսին հայտարարել է, որ արտա տարածքային, արտա ռեգիոնալ ուժերը ստեղանելիք չունեն, մենք թույլ չենք կարելի, որ գամբեր հաշվին ստեղանեն, ասել է թե չէ Ռայիսին, երկու բան ասել չէ, ասեց երևի Տիկնոջն է կատուն է, որ Տիկինը գնացել են Բուչա Իրան, մեր ոչ բարեկամ երկրները այս ուղղություններ և արտա ռեգիոնալ ուժերից դեռ մեր գրավիչին է։ Երբ որ դու Եվրամիության դիտորդներին բերում ես ու գրգռում ես Իրանում Իրանի և Ռուսաստանի, ես ուզում եմ հասկանամ, քանի կոպեկի օգուտ են նրանք տվել, վնաս իշխան ուզես։ Մենք պետք է ունենք այս ռեգիոնում երկու բանակ կա, թուրքական և ռուսական։ Եվ ուզենք, չուզենք, սայապաստել, ռուսական բանակն է խոչընդոտը, որ թուրքական բանակը խաղաղ կլնի, ֆուրերով կլնի, թե տանկերով կլնի, Երևանի կենտրոնում չէ։ 21-րդ դարում հեշտ պարտադրի չի տանկերով գրավել։ Մարդկանցրողները գրավում ես էրի քայլից։ Ալիևը չասեց, մենք այս անգամ խաղաղ ենք գալու։ Գալիս են, 5-րդ ճարասունը բերել են դեմ այստեղ, ու վերջ։ Իրանց թիմը կպն ու Նիկոլ Փաշինյանը, դեմքով դեպի Ադրբեջան են, հետևով դեպի Թուրքիա։ Դա շատ վտանգավոր է, եթե իրանք դրանից հաճույք են ստանում, ես կասեմ, որ դա հաճույք չէ, Հայաստանի թրկացումը դա սպառնալիք է։ Որ հանկարծ ՆԱՏՕ-ի զորքը չբերեք, սահմանին չշարեք, հա լաբորատորիաներ, այսինքն արևմուտքի ներկայություն չլինի, որտեղ անմիջական սպառնալիք է Ռուսաստանը։ Հայաստանի դեպքում կարծես թե նման ուղերձներ չեն հնչում, թեև Ռուսաստանը արդարաբար արձանագրում է տարբեր ներկայացուցիչների բերանով, որ
արևմուտքն է Հայաստան ամեն ինչ վարում եւ արևմուտքը ամեն նաեւ այս տարածաշրջանում համապատասխան։ Այս Ռուսաստանի դիսկուրսը ինչպիսին է կոնկրետ Հայաստանի հետ իրենք հարցերում են, պարտավորություն են կարծելու։ Ռուսաստանի դիսկուրսը այս է, Ռուսաստանի դիսկուրսը Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովը, Զախարովան օրմեջ Պեսկովը առնվազն ամիսը մի քանի անգամ հայտարարում են։ Ասում են Հռոմի ստատուտի վավերացումը դա թշնամական քայլ է Ռուսաստանի նկատմամբ, դասնա Ռուսաստանի նախագահի խոսնակը։ Դու պատկերացնում ես Ֆրանսիայի նախագահի խոսնակը, Հայաստանին ասի այս բանը, այս քայլը որ դու կանեք թշնամական հայ-ֆրանսիական հարաբերությունների համար։ Նույնը պետդեպից հայտարարին ասում են ինչու այս քայլը վտանգավոր է թշնամական հայ-ամերիկյան հարաբերությունները։ Դա հանրապետապես դա վտանգավոր է։ Ռուսաստանը, Բրիտանիան, Ֆրանսիան, Չինաստանը, Միացյալ Նահանգներ դրան ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրներ են։ Հայաստանի նման երկիրը, որը ունի բազմ անվտանգային մարտահրավերներ, հազարապատիկ ավելացված Նիկոլ Փաշինյանի կողմից, իրանում չունի որևէ գերհզոր երկրի և մասնավորապես նախ և առաջ Ռուսաստանի հետ, որից դու կապված ես հազար ձևով թելերով, տնտեսականից մինչև անվտանգային։ Թշնամանաց։ Հասկանում եք, դիվանագիտությունը ինչի համար է։ Հակոյի ջան, որ կարողանաս լեզու գտնես, ոչ թե ձեռնամարտիր, այլ խելքով լի երբ խոսես։ Դեռ մեկ Ալիևն ինչ անում։ Ալիևը մեր թշնամիների սարքում իր բարեկամները, մեր դաշնակիցների։ Մենք մեր դաշնակիցները սարքում ենք մեր թշնամիները ու դաշնակից ձեռք չենք բերում։ Ներս չէ, որ Ալիևը արևմուտքի հետ վատա։ Արևմուտքի Պաշտոնյա Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարեց, որ Ալիևը մեր ամենավստահային գործընկերներից է։ Եթե վատ լինեին, կրկնում եմ, մի հատ սանկցիա կկիրառեին։ Այսինքն, պետք է քաղաքականապես տգետ լինել, քաղաքականապես կույր լինել, չտեսնելու Ռուսաստանի հետ թշնամանալու վտանգները։ Ոչ միայն Ռուսաստան, ես այստեղ արևմուտքի դեմ թշնամանալու կոչերը չեմ անում։ Մեր իշխանության շրջանում մենք ունեցել ենք բանասավորված հարաբերություններ։ Աշխարհը միաբևեր չի, աշխարհը բազմաբևեր է, վաղուց բազմաբևեր է, երկբևեր չի։ Եվ մենք որպես ինքնիշխան պետություն պարտավոր ենք բոլոր այդ բազմ բևեռների հետ ունենալ մեր հարաբերությունները, բայց չպետք այս բևեռի հետ հարաբերությունների մտերմությունը Էմի Բևերի հետ թշնամությամբ վերածվի։ Ոչ թե չի ասում Նիկոլ Փաշինյանը, ինչու է արևմուտքի հետ գոնե արտակուսն չի լավ չի ասում, ես ոչ թե ասում, օրինակ արևմուտքի հետ ինչ ինքը որ ուր է դրա պլյուսը։ Ախր որ պլյուսը լինի, ասեմ հա, արդյունքն է սա։ Ինքը արևմուտքի հետ, ինքը հայ արևմուտքի, Հայաստանի արևմտյան հարաբերությունները չի զարգացնում։ Ինքը փչացնում է Ռուսաստանի հետ հարաբերությունը։ Երկրորդ, երեք պարլամենտում ասպասես մեզ, կենաստեր են էլի սրանք ու դասը, դաս ասպասես, տրաֆարետային։ Մենք ոչ ֆորպոստ ենք, ոչ էլ ինչ, մենք իբարը։ Ոչ էլ չգիտեմ, մի ֆորպոստ, իբարը ասես, ոչ ֆորպոստ ենք, ոչ էլ, ոչ էլ պրազդա, Զարաճյան։ Ասես, մենք ոչ ֆորպոստ ենք, ոչ էլ պրազդա։ Իհարկե, Նիկոլ, մենք ոչ ֆորպոստ ենք, ոչ պրազդա։ Քոշտորի մենք դարձել ենք պալիգոն։ Պալիգոն։ Դուք երազո էիք ֆորպոստ լինեիք կամ պլազդա։ Եթե ռուսների ժամանակին Գրիզդովն ասում էր Հայաստանը մեր ֆորպոստն է, Մակրոնն է ժամանակին ասում էր դուք մեր պլազդան եք, հիմա դուք ԱԿՊ-ն կերազեիք, որ ֆորպոստ կամ պլազդան մնեք, դուք պալիգոն եք սարքել Հայաստանը։ Ու եթե մենք չհասկանանք, մեր քաղաքական ուժերը չհասկանան, մեր հարությունը չհասկանա, կտեսնենք, դեր Սիրիայի ու Ուկրաինայի կարող է երանի տանք։